de vor nu este vor Yerevan mi-a anunțat հետազոտությունը, բայց կային տարբեր նաև մարզաբնակ սկեսուհիներ ընդրանքում եւ մասնավորապես նրանք ովքեր գյուղերից էին տեղափոխվել Երևան, նրանք նշում էին, որ ճամուսնանալ ընդհանրապես այդպիսի հարց չի եղել իրենց կյանքում. Մտածել եմ, որ ինչքան լավ եղավ, որ ամուսնացա ու մնացի այստեղ, էլ գյուղ չվերադարձա, որովհետև այդ դեպքում իրոք ամեն ինչ ուրիշ կերպ կդասավորվեր, բայց չամուսնանալ, հատկապես գյուղի ընտանիքում, ինձ դժվար թե կհաջողվեր, որովհետև արդեն սովորելու տարիներին շատերը նշում էին, որ անընդհատ կար այդ ճնշումը, որ երբ ես ամուսնանալու և արդեն անընդհատ այդ հարևաններ, բարեկամներ, հարևաններին առանձիններ կանրադառնանք, որտեղ հետաքրքիր է, որ հարևանների դերն է կա այս ամեն ինչում։ Մեկ այլ կնոջ հետ հարցազրույցից. Չամուսնանալ բացառված էր մեր դաստիարակության պարագայում, որովհետև պապաս միշտ ասում էր. «Տղա չունեցա, գոնե փեսեքս լավը դուրս գան»։ Այսինքն մեր ականջին օղ էր ոնց որ, որ մեր պապան պետք է 3 հատ փեսա ունենար։ Մտածել եմ, որ փոշմանել եմ, որ ամուսնացել եմ, որովհետև մարդ գոնե մի քիչ իրան հարմար մարդու հետ պետք է ամուսնանա։ Ես Թիֆլիս մեծացած աղջիկ, ամուսնացա Երևանցի մի հատ սովորական ընտանիքի տղայի հետ, ով ուներ 4 քույր ու մեր 4 քրերը ամբողջ կյանքում ինձ նեղություն էին տալիս։ Մենակ երեխեքիս համար է, որ չեմ փոշմանել։ Եվ նման արդեն կհանդիպեք բավականին շատ այսպիսի մեջբերումներ։